Ժողովուրդ ջան, շատ մարդիկ գիտի, որ ես ապրում եմ Սայաթ Նովայում, բայց ես շամշադինեցի եմ։ Ես շամշադինեցի եմ։ Որ գյուղից։ Չինարի։ Չինարից։ Այո։ Կապ չունի, Շամշադին իմն է։ Ես ուզում եմ երկու բառ ասեմ, ինքան ինձ ազդել ա Նիկոլի ասած այդ բառերը, որ ես ասում եմ, ինչի ես դու ասում, որ ես Ղարաբաղցի եմ։ Երևանցին ասում է, ես Ղարաբաղցի եմ։ Արա այ տղա, այ ընկեր, այ ներվային։ Բայց ես վրդիացել եմ, որ չասեմ Ղարաբաղցի։ Իմ պապս, հերս ծնվել է Չինարի գյուղում։ Պապս ծնվել է Ագեձոր գյուղում, իմ պապը, Գաբրիել պապը եկել է Ղարաբաղից։ Ես իրավունք չունեմ, ժողովուրդ ջան, ասեմ, ես ղարաբաղցի եմ։ Իրավունք չունեմ։ Ղարաբաղցի լինելը պատիվ է։ Ինչ կա դրա մեջ, որ ես չասեմ, որ ղարաբաղցի եմ։ Բա իմ պապը ընդեղ է ծնվել, ընդեղից տեղափոխվել է եկել, Շամշադին է եկել, Ագեձոր գյուղ։ Ես էլ իրան թոռն, ծուռն եմ, ծուռը։ Ես էլ էլի Ղարաբաղի արյուն ունեմ մեջին, բայց ես չինարեցի եմ, բայց ես սայաթնովացի եմ, բայց ես մեր Մասիսն եմ ուզում, ես մեր Էջմիածինն եմ ուզում, ես մեր հայկական տարածքներն եմ ուզում, որ 300 այդքան հեկտար մենք հող տվել ենք թուրքերին, ստից, մտից, ստից, մտից, ուզում եմ մեզ այդ մարդը մեր տարածքները տա թուրքին։ Դե առակներ շատ կա, ասում եմ մեռնելը, մեռնելը, բա խռլնգեցնեն ինչա։ Դե միանգամից մեռնենք, պրծնենք, էլի, բա մեր տարածքները տանք թուրքին տանք, մենք իրավունք չունենք մեր տարածքները տանք թուրքին։ Մենք հայ ենք, հայ էլ պետք է մեռնենք։ Всё։ Շնորհակալություն։ Ապրես, պապ ջան։ Ամենալավ բաները դրա առջևում ա, ասեմ, սերտանալ չկա, պետք է մեծ փոփոխություն անենք, ինչ սերտանալ։ Սրանից վատ վիճակներ էլ ա եղել, էս մոտիկ ա, ուղղակի պետք է մեր ժողովրդի հետ խոսա։ Պետք է բացատրենք, որ փոփոխություններից չվախենան, փոփոխությունները բացի լավից ոչ մի ավել բան չեն բերել, մենակ լավ են ունենալու։ Շնորհակալ եմ շատ, սիրելի Սայաթ Նովայի բնակիչներ, շատ շնորհակալ եմ հյուրընկալության համար։ Հուսով եմ այն ինչ քննարկեցինք, մոտակա ժամանակներում հնարավորություն կունենանք քննարկենք այլ ֆորմատով, արդեն ծրագրերի ֆորմատով։ Շնորհակալ եմ շատ լավ ընդունելության համար։ Ապրեք շատ։